Բելարուսները պետք է ընտելանան մեկ այլ նախագահի մասին մտքին, ասել է երկրի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Գորդիշե քաղաքի բնակիչների հետ զրույցում այս մասին գրում է 10-ը. «Ոչ, ես չեմ ասում, որ հենց վաղը թողնելու եմ ձեզ, բայց դուք պետք է վարժվեք այն փաստին, որ ես հավերժ չեմ, ինչպես և դուք», ասել է նախագահը։ Լուկաշենկոն նշել է, որ պաշտոնից հեռանալիս պետք է իր իրավահաջորդին թողնի խաղաղ ու հանգիստ երկիր։ Լուկաշենկոն Բելարուսի Հանրապետության առաջին և միակ նախագահն է, որը երկիրը կառավարում է 1994 թվականից մինչև հիմա։